Ինչու է Ալիևի սիրտը Հայաստանի մայրօրենքի փոփոխությունն ուզում, պաշտոնական Բաքուն կես տարուց ավելի է պնդում է, թե Հայաստանը պետք է փոխի սահմանադրությունը, չէ, խաղաղության պայմանագիր չի լինի։ Ինչու է Ալիևը հիմա էլ մեր հիմնական օրենքի փոփոխությունը նախապայման դարձրել Ադրբեջանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Հաջիզադեն հայտարարեց։ Տարածքային պահանջներն ամրագրված են Հայաստանի բազմաթիվ իրավական և քաղաքական փաստաթղթերում, առաջին հերթին սահմանադրության տեքստում, որը բացահայտ հողում է կատարում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միավորմանը, կոչ անող անկախության հռչակագրին։ Երևանի և Բաքվի միջև իրական և հարատև խաղաղության պայմանագրի կնքման գլխավոր պայմանը Ադրբեջանի ներկայացվող տարածքային պահանջների դադարեցումն է։ Պաշտոնական Երևանն ասում է, հենց կողմերը ինչ որ համաձայնության են գալիս, Ալիևը փորձում է հարվածել խաղաղության գործընթացին։ Իսկ Խորհրդային Հայաստանի և Ղարաբաղի վերամիավորմանը վերաբերող որոշումը, որի հիման վրա կենտրոնացել է Բաքուն, 1988-ին է ընդունվել։ Հայկական ԽՍՀ Գերագույն Խորհուրդը և Լեռնային Ղարաբաղի Ազգային Խորհուրդը հրճակում են Հայկական ԽՍՀ-ի և Լեռնային Ղարաբաղի վերամիավորումը։ Լեռնային Ղարաբաղի բնակչության վրա տարածվում են Հայկական ԽՍՀ-ի քաղաքացիության իրավունքները։ Սա ամենևին չի նշանակում, որ օրինակ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական փոփոխությունների հարցը Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների առարկա է կամ օրակարգի մաս։ Մենք պետք է ունենանք սահմանադրություն, որը Հայաստանի Հանրապետությունը ավելի մրցունակ և ավելի կենսունակ է դարձնում աշխարհքաղաքական և ռեգիոնալ նոր պայմաններ։ Ադրբեջանի սահմանադրությունն էլ իրենց անկախության ակտին է հղում անում, համաձայն որի Ադրբեջանը ոչ թե խորհրդային, այլ 1918 թվականի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդ է, և դրա իշխանությունը տարածվում էր արևելյան և հարավային Անդրկովկասի վրա։ Այսօրվա քարտեզներով դա ընդգրկում է Սյունիքի մարզը, ինչպես նաև Գեղարքունիքի և Վայոց ձորի որոշ տարածքներ։ Յուրաքանչյուրը մյուսի սահմանադրության մեջ էական խնդիրներ ու խոչընդոտներ է տեսնում։ Սա ամենևին չի նշանակում, որ օրինակ Հայաստանում սահմանադրական փոփոխությունների հարցը Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների առարկա է կամ օրակարգի մաս։ Բայց Բաքուն շարունակեց պնդել իր պայմանը, գումարելով ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարման պահանջը։ Արտգործնախարար Բայրամովը բռնապետի սրտի փափագը կրկնեց, ավելացրեց, անընդունելի է Հայաստանի և Ադրբեջանի սահմանադրությունների միջև զուգահեռներ տանելու փորձը։ Երևանը արձագանքեց, սա տորպեդահարում է խաղաղության բանակցությունները։ Ահա այս համապատկերում կառավարության ղեկավարը անցած մայիսի վերջին որոշում է ստորագրել. շուրջ 2 տարի գործող սահմանադրական բարեփոխումների խորհուրդը պետք է ոչ թե բարեփոխի գործող սահմանադրությունը, այլ մշակի ու նոր մայրօրենք ներկայացնի։ Ընդդիմախոսները համոզված են, նոր սահմանադրության տարբերակն է ընտրվել, որովհետև բարեփոխումները չեն կարող տարածվել գործող օրենքի նախաբանի և այստեղ հիշատակված անկախության հռչակագրի վրա։ Հունիսին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի աշխատակիցները կրկին այցելել են Բաքվի կողմից առևանգված և ապօրինի պահվող Արցախի ղեկավարներին։ Այս մասին հայտնել է Կարմիր Խաչի Ադրբեջանի ներկայացուցչության հասարակայնության հետ կապի բաժնի ղեկավարը։ Այցելությունների ընթացքում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն գնահատում է նրանց նկատմամբ վերաբերմունքը, պահման պայմանները և հնարավորություն է ստեղծում վերականգնելու կամ շարունակելու կապը ընտանիքների հետ։ Ընթացակարգի համաձայն տեսակցությունների վերաբերյալ դիտարկումներն ու առաջարկությունները տրամադրվում են բացառապես կալանավորված կողմին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը Էստոնիայի իր գործընկերոջը 10-ի ժամանակ անդրադարձել է Հայաստան-Թուրքիա և Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, խոսելով նաև տարածաշրջանային գործընթացներից։ Ադրբեջանի հետ գրեթե ամբողջացրել ենք խաղաղության համաձայնագրի սևագրի տեքստը։ Հայաստանը պատրաստ է մեկ ամսում ամբողջացնել այդ ամենը և կնքել խաղաղության պայմանագիր։ Չենք կարող նույնն ասել Ադրբեջանի մասին։ Ես հավատում եմ, որ իրական հնարավորություն ունենք փակել հարավային Կովկասի կոնֆլիկտի էջը, խաղաղություն բերելով մեր տարածաշրջանին։ Այդ խաղաղությունը օգտակար կլինի տարածաշրջանի բոլոր երկրների ու ժողովուրդների համար, նշել է Միրզոյանը։ Վաշինգտոնը շարունակում է աշխատել Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ, ճեպազրույցի ժամանակ հայտարարել է ԱՄՆ պետդեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերը։ Պատասխանելով հարցին, թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ վերջին հեռախոսազրույցի ժամանակ արդյոք ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հույսուներ նոր բան լսել խաղաղության գործընթացից, Վաշինգտոնը շարունակում է աջակցել Երևանի և Բաքվի միջև փոխգործակցության, ինչպես նաև փորձում է լուծել այդ վեճը, ասել է Միլլերը։ Հունիսի 20-ին Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ալիևի հետ, ԱՄՆ պետքարտուղարն ընդգծել է անհապաղ համաձայնագրի կնքման կարևորությունը, վերահաստատելով այդ ուղղությամբ ԱՄՆ աջակցությունը։
Ամեն ինչ իր տրամաբանական ընթացքով գնում է, այս մասին Սուրբ Աննա եկեղեցու Բաքում հայտարարել է Բաքրաց Սրբազանը։ Այնինչ սկսել ենք, պետք է ավարտին հասցնենք, դա անհրաժեշտություն է, ոչ թե հնարավոր է, թե հնարավոր չէ, այլ անհրաժեշտություն է, թե ոչ։ Այս երկրորդ հարցադրումը մենք պետք է անենք, ու եթե որոշել ենք, որ անհրաժեշտություն է, ուրեմն պետք է հասցնենք մեր առջև դրված նպատակներին։ Մենք արդեն իսկ փոփոխությունների ժամանակներ ենք ապրում, մեզ մնում է պարզապես թղթի վրա դա վավերացնել, յուրաքանչյուրիդ մասնակցությունը չափազանց կարևոր է, ասել է նա։ Մեր երկիրն անտերության զգացումից պիտի դուրս բերի այս շարժումը, այն պետք է բոլոր առումներով թելադրող դառնա։ Այս եկեղեցու հովանու ներքո մենք պետք է կառուցենք գալիք Հայաստանի մեր տեսիլքը, հավելել է նա։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը եւ ԵՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Խովայևը հանդիպել են Բաքվում, քննարկել են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հեռանկարները։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, թե Բայրամովը նորից առիթն օգտագործել ու Հայաստանին մեղադրել է Ադրբեջանի նկատմամբ տարածքային նկարտումներ ունենալու մեջ, վկայակոչելով մեր երկրի մայր օրենքը։ Հայաստանի սահմանադրության մեջ Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերաբերյալ պնդումները խաղաղության գործընթացի հիմնական խոչընդոտն են։ Ալիևն իր հերթին քննադատում է Մինսկի խմբին, օրերս հայտարարել էր, որ Ադրբեջանը Հայաստանին առաջարկել է Արցախի հիմնախնդրի կարգավորման միջնորդական առաքելություն իրականացնող ԵԱՀԿ Մինսկի խումբը լուծարելու համար միասին դիմել այս կառույցին։ Սա վերջին շրջանում Ադրբեջանի պաշտոնական խոսույթն է, հիմա էլ այս տարբերակով են խաղաղության պայմանագրի կնքումը ձգձգում։ ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահ Ջեյմս Վորլիքը այս առիթով նշել է, թե որքան էլ սահմանադրության փոփոխությունը օրակարգում պետք է պահել, ամեն դեպքում դա խաղաղության կնքման նախապայման չպետք է լինի։ Հուսով եմ, որ փակ դռների հետևում Հայաստանի Հանրապետությունը կարող է երաշխիքներ տալ, որ այն դրույթները, որոնք Ադրբեջանը կցանկանար տեսնել, ինչ-որ պահի կբացառվեն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից, բայց դրանք չեն կարող լինել այդ համաձայնագրի մաս, դա հաշտության օրակարգում ներառել օգտակար քայլ չէ։ Պաշտոնական Հայաստանը կրկնում է իր պատասխանը, սահմանադրություն փոխել, չփոխելը մեր որոշումն է։ Արտաքին միջամտությունը բացառված է։ Հայկական կողմի այս դիրքորոշումը ԵԽԽՎ-ում վերահաստատեց ազգային ժողովի պատվիրակության անդամ Արուսիա Ջուլհակյանը։ Հայաստանի սահմանադրությունը եւ նրա փոփոխությունները Հայաստանի ներքին գործն են եւ դրա շուրջ դեռևս 2018 թվականից մեկնարկած ներհայաստանյան քննարկումներին միջամտելու պաշտոնական Բաքվի փորձերը գնահատում ենք որպես կոպիտ միջամտություն մեր երկրի ներքին գործերին։ Նման խոսույթը տորպեդահարում է խաղաղության գործընթացը եւ կասկածի տակ է դնում Ադրբեջանի ղեկավարության խաղաղության հասնելու անկեղծությունը։ Որքանով է անկեղծ Ալիևն այս անգամ մեզ հետ, կասկածներն այս առումով շատ են։ Խաղաղության պայմանագիր կնքելու բանակցությունները փաստորեն փակուղի են մտել։ Ռուսաստանի Դաշնության եւ Բելարուսի բոլոր գործողությունները պետք է լսելի լինեն Արևմուտքում։ Ռուսաստանը հույս ունի, որ Արևմուտքում ոչ մեծ թվով ողջախոհներ ճիշտ հետեւություններ կանեն եւ չեն անցնի սահմանը։ Այս մասին հայտարարել է Սերգեյ Լավրովը։ Ես կարող եմ միայն հայտարարել, որ այն ամենը, ինչ մենք անում ենք մեր Բելարուս դաշնակիցների հետ, համաձայն մեր նախագաներ Պուտինի եւ Լուկաշենկոյի որոշմամբ, պետք է լսելի լինի Արևմուտքում եւ մենք իսկապես հուսով ենք, որ խելամիտ մարդիկ, ովքեր մնում են այնտեղ, թեև փոքրաթիվ, նրանք ճիշտ եզրակացություններ կանեն եւ չեն անցնի ամենավտանգավոր սահմանը, ասել է Լավրովը Բելարուս գործընկերոջ հետ բանակցություններից հետո։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հունիսի 24-ին Իսրայելի պաշտպանության նախարարի հետ հանդիպման ժամանակ քննարկել է Գազայում հրադադարի հասնելու ջանքերը, ինչպես նաև ռազմական գործողությունների ավարտից հետո Գազայի հատվածում կառավարումը։ Հանդիպման մասին հաղորդագրություն է տարածել Մեթյու Միլլերը։ Պետքարտուղարն ընդգծել է, որ անհրաժեշտ է լրացուցիչ քայլեր ձեռնարկել Գազայում հումանիտար կազմակերպությունների աշխատակիցներին պաշտպանելու և Գազայի օգնությունը ՄԱԿ-ի հետ լիակատար համակարգմամբ բաշխելու համար, նշված է հաղորդագրության մեջ։ Սկայքի հիմնադիր Ջուլիան Ասանժը գրավի դիմաց ազատ է արձակվել բրիտանական բանտից։ Վիկիլիքսը տեսագրություն է հրապարակել, թե ինչպես է Ասանժը Լոնդոնի օդանավակայանում ինքնաթիռ նստում, ակնկալվում է, որ Սայպանում կայանալի գլուսումների ժամանակ Ասանժը կընդունի իր մեղքն ԱՄՆ լրտեսության մասին օրենքը խախտելու համար և նրան թույլ կտան վերադառնալ Ավստրալիա, ասվում է դատական փաստաթղթում։ Իտալական հայտնի Vanity Fair Italy պարբերականը անդրադարձել է Հայաստանին, այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության կոմիտեից։ Իտալացի լրագրողներն իրենց տպավորություններն են կիսվել Հայաստան կատարած այցի մասին, ներկայացնելով այն որպես ապահով երկիր, հարուստ պատմությամբ և ավանդույթներով, որն արժանի ավելի մեծ ուշադրության զբոսաշրջիկների կողմից։ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումներով Հայաստանի տնտեսական աճի հզոր թափը շարունակվել է 2023 թվականին, տնտեսությունն աճել է 8.7%-ով, ինչը նպաստել է մասնավոր սպառման առևտրի և ներդրումների կայուն մակարդակին։ Տնտեսական այս աճի
պայմաններով, որ ունեն գեկնի, շատ դեռ մի կողմ թողնենք դրա որակը, բայց բյուջետային, այսպես հոսքեր ունենք բավականի մեծ գումարներ կամ բյուջեում, այդ գումարները պետք է ուղենք մեր տնտեսության մեջ, հատկապես արդյունաբերության ոլորտում որակական փոփոխություններ։ Ակնկալվում է, որ 2024 թվականին աճը դանդաղի, բայց կմնա կայուն 6%-ի մակարդակում, պայմանավորված սպառման և պետական կապիտալի ծախսերով։ Ակնկալվում է, որ երկրորդ կիսամյակում գնաճը կարագանա։ Ռիսկերը բարձրանում են աշխարհակաղակական և տարածաշրջանային լարվածության, հիմնական առևտրային գործընկերների տնտեսական պոտենցիալ դանդաղումների, առևտրի և կապիտալի արտահոսքի կրճատման պատճառով։ Միջազգային ֆինանսական կառույցի դիտարկմամբ անորոշ հեռանկարը շարունակական առողջ քաղաքականություն և կայուն կառուցվածքային բարեփոխումներ է պահանջում։ Հակաբյուջետային քաղաքականությունը պետք է հավասարակշռություն պահպանի մակրոֆիսկալ կայունության պահպանման և ծախսերի աճող ճնշումների դեմ պայքարի միջև։ Կպահանջվեն ծախսերի մանրազնին առաջնահերթության սահմանում, վճռական հակաբյուջետային քաղաքականություն և եկամուտների կառավարման ջանքեր, հակաբյուջետային տարածք ստեղծելու համար, ներառյալ սոցիալական ինտեգրման, անվտանգության ծախսերի, ենթակառուցվածքների հետագա զարգացման ու առողջապահության արմատական բարեփոխումների համար։ Արժույթի միջազգային հիմնադրամի դիտարկմամբ Հայաստանի տնտեսության մեջ կառուցվածքային բարեփոխումները պետք է կենտրոնացնել եկամուտների հավաքագրման ուժեղացմանը, հարկաբյուջետային ռիսկերի և պետական ներդրումների կառավարմանը, զբաղվածության և սոցիալական աջակցության ծրագրերին, արտահանման դիվերսիֆիկացմանը, կառավարման բարելավմանը և կոռուպցիայի նկատմամբ խոցելիության նվազեցմանը։ Մեզ մոտ աշտարակում դեռ ծիրանը շալախը հասած չէ, բայց այս դեղցը արդեն հասել է, նայեք։ Ինքը պճղվում է, իտալական սելեկցիա է, անունը ֆավորիտ մորինեցի, ահա, ինչքան հյութեղ և համեղ։ Ծիրանից ավելի շուտ հասնող գեր վաղահաս դեղց, 12 սանտիմետրանոց հիմալայան թուտ, կոլեկցիոն դեղցերի շարքում փրկված սորտ, թզադեղց, Նյու-Ջերսիի խոշոր ծիրան, տանց, խնձոր, նուշ և նույնիսկ սև ծիրան, աշխարհի համերով տարբեր տեսակի մրգերն ու հատապտուղները աշտարակցի գուրգենի տնկարանում են։ 1 տարեկան տնգիներ են, շատը կարկու տեսախ վրայից թափել է ծառներին։ Նուշերն են, արդեն պտուղ ունեն։ 1 տարեկան տնկի է, ամբողջը նորից պտուղներով։ Նայեք, բոլորի վրա առկա են պտուղները։ Մոտ 30 տարի առաջ տնկիներ աճեցնելու Գուրգենի հոր զբաղմունքը վերածվել է ընտանեկան գործի։ Հարսը նառան սկեսրարի նման հոգով ու սրտով է կպել գործին։ Սովորեցի կտրոնավորել և ապալասը, և տույաների, խվոյնիների, բոլոր տեսակների արմատակալեցման ճիշտ ձևերը, տեխնոլոգիան, որի արդյունքում էլ ունենք այն, ինչ ունենք, այսքանը ստացվել է անցած տարվա կտրոնավորման ընթացքում, բոլորի մարտադրած արդեն բույսերն են։ Գուրգենես տնկարանում մեծ տեղ են գրավում դեկորատիվ ծառերը։ Տարբեր չափսերի և ձևերի ծառատեսակների շարքում են լացող կերասենին, թթենին, թխկենին և ճապոնական սակուրան։ Մեր զարդը հիմա այս նորույթն է, որը Հայաստանում կարծում եմ քիչ կա։ Կարելի է նաև թաքնվել այս ծառի մեջ, տեսեք ինչքան գեղեցիկ է, ահա։ Սերմերի դաշտից սկսած տնկիները 3 փուլ են անցնում։ Սերմերը ցանում են աշնանը, հիմա իրանք ծլել են, պետք է հասցնենք, որ օգոստոս ամսին արդեն պետք է պատվաստել սրանք, որպեսզի ստանանք արդեն բոլոր ծառերը իրենց սորտերով։ Տնկարանի զարգացման գործը իրացումից է կախված։ Սեփական ուժերով են հաղթահարում բոլոր դժվարությունները, ոչ մի ծրագրից կամ աջակցությունից չեն օգտվել։ Մեր ուժերով, ոչ մի աջակցություն, ամբողջը մեր ընտանիքի աշխատանքն է։ Մենք երաշխիք տալիս ենք մեր տված տնկիների համար, քանի որ մեր կարգախոսն է տնկին հանել միայն հաճախորդի աչքի առաջ, եթե մենք տալիս ենք լավ արմատային համակարգով տնկին, ուրեմն մնացած գործը արդեն իրենցն է։ Հեռվից կանչող բարդիները Գուրգենի տնկիներ տանող ճանապարհի ուղեցույցն են։ Իսկ բնապահպանական մեծ նշանակություն ունեցող այս տնկարանում նոր բուսատեսակների կողքին իր տեղն ունի իհարկե աշտարակի պոպոկը, ընկուզենիների տեսականիով։ Մարտիրոսյանները արմատներից չեն կտրվում, բայց նաև ժամանակի հետ են քայլում։ Մեզ մոտ նաև այցելում է բուժասանիտարիան, մենք ունենք իրենց նաև անձնագիրը, որ մարդիկ վստահ լինեն, թե որտեղից են տնկիներ գնում։ Երիտասարդ հնագետի ձեռքը րոպեներ առաջ է բացել կավե թոնիրը։
Հենց հիմա հայտնաբերել գլա նոր թանիր, այդ ենք 60, ինքը ավելի մեծ է, քան մնացածը։ Չեսար Օրբելյանի պալատի տարածքում իրականացվող պեղումները ակտիվ շարունակվում են։ Հնագետները միջնադարյան ջնարակապատ խեցեղեն, ձիթաճրակներ եւ այլ իրեր են հայտնաբերել։ Հայտնաբերվել են բազմաթիվ շինաքարեր, որոնք վերաբերում են եւ պալատին, եւ եկեղեցուն։ Հայտնաբերվել են մի շարք արցանագրություններ եւ հայտնաբերվել են բազմաթիվ գտածոներ, խեցեբեկորներ, մետաղյա առարկաներ, աշխատանքային գործիքներ, սեղանի սպաս։ Գտածոների մեծ մասը վերաբերում է 13-15-րդ դարերին, բայց ունենք նաև գտածոներ հետագային վերաբերող, ընդհանուր միջև 20-րդ դար, որտեղ 20-րդ դարում այստեղ ևս ապրել են։ Չեսարի պալատը մեկ ամիս առաջ այս տեսքը չուներ, այն գրեթե կիսով չափ հողի հաստ շերտի տակ էր թաղված։ Կադրերում ներկայացվողը հնագիտական արշավախմբի երկամսյա աշխատանքի արդյունքն է։ Մենք հույս ունենք նաև, որ դրամներ կգտնենք, քանի որ Չեսար Օրբելյանը հարուստ մարդ է եղել եւ այստեղով նաև քարավանային ճանապարհ է անցել, բայց առայժմ նույնիսկ դրամ չունենք, պղնձե կամ արծաթե դրամ չունենք։ Հնարավոր է հետագա պեղումներով գտնենք, բայց դա էլ ունի իր պատճառներից մեկը, այս տունը ասացի, որ մինչև 20-րդ դար անընդհատ վերաօգտագործվել է։ Հնագետները տարածքում պեղել են նաև պալատի հարևանությամբ գտնվող միջնադարյան եկեղեցին, ավերիչ երկրաշարժից հետո եկեղեցին նույնպես կիսով չափ հայտնվել է հողի տակ։ Նախքան պեղումները եկեղեցու մի մասը ճանապարհի տակ էր, մյուս մասը ավերակների մեջ թաքնված էր, եւ պեղելով բացեցինք, տեսնում ենք ժայռային հիմքերն են բացվել։ Պեղումների ժամանակ հնագետները եկեղեցու հողածածկ տարածքում հայտնաբերել են 30-ից ավելի մանկական թաղում, երկու վարկած կա, թե ինչի հետևանքով են զոհվել կամ մահացել երեխաները։ Բոլորը բացառապես երեխաներ, մանկահասակ, միջև 7-8 տարեկան ու ավելի փոքր երեխաներ են բոլորը։ Դա պետք է արդեն ուսումնասիրվի, լաբորատոր ձևով անալիզներ պետք է արվեն եւ բազմաթիվ այլ ուսումնասիրություններ։ Պեղումների ավարտից հետո նախատեսվում է ամրակայել վերականգնել Չեսարի պալատը, այն կարող է դառնալ տուրիստական նոր հասցե Վայոց ձորում։ Հունիսի 22-ին Քրիստափորի փողոցում Փեթակ առևտրի կենտրոնի հարևանությամբ գտնվող կամրջի մոտ բախվել են Նիսանն ու Հոնդան։ 4 հոգի տարբեր աստիճանի վնասվածներով տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած փրկարարծառայության Երևանի թիվ 3-րդ հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարներն ու Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահխմբերը։ Վիրավորներից երկուսին մեքենայից դուրս են բերել փրկարարները, տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերելու մոտեցրել շտապօգնությանը։ Ժամանել են նաև ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 2-րդ վաշտի պարեկները։ Ըստ էությունների վիրավորներից 3-ը օտարերկրացիներ են։ Հունիսի 23-ին Մասիս քաղաքի Երևանյան փողոցում բախվել են ավազով բարձված զիլն ու ՎԱԶ 2101-ը։ Զիլը կողաշրջվել է բարեբախտաբար տուժածներ չկան, օպերատիվորեն ժամանել են ոստիկանության Պարեկային ծառայության Արարատի մարզի գումարտակի առաջին վաշտի 2-րդ դասակի պարեկները, վարորդները եղել են սթափ։ Վթարի մասին տեղեկանալով Մասիսի քաղաքապետի հանձնարարականով օպերատիվորեն ժամանել են Մասիսի քաղաքապետարանի կոմունալ բաժնի աշխատակիցները, նրանք չսպասելով ճանշինի ժամանմանը մաքրել են թափված ավազը։ Վթարի հետևանքով բարեբախտաբար ուժասներ չկան, ավազը ամբողջությամբ հապվել է մեքենայի կողաշրջվելու հետևանքով, այս պահին տեղում աշխատում են Պարեկային ծառայության Արարատի մարզի գումարտակի պարեկները, վարորդները տեղում ենթարկվել են սթափության փորձաքնության, եղել են սթափ։ Ուժեղ քամու հետևանքով վնասվել է նաև Գյուլիքեխյան փողոցի բազմահարկ շենքի տանիքը։ Թիթեղյա տանիքը պոկվել ու մոտ 200-ից 300 մետր շպրտվել է ունկել փողոցով երթևեկող մեքենայի վրա։ Բարեբախտաբար ուժացներ չկան, օպերատիվորեն ժամանել են ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի 2-րդ վաշտի պարեկները, Գազպրոմ Արմենիա, Տրանսգազ եւ Երևանի ԳԳՄ-ի աշխատակիցները։ Քամու հետևանքով պոկվել էին նաև շենքի հատվածի որոշ քարեր ու վնասել էին բակում կայանված մի քանի մեքենաներ։ Ժամանել են նաև Նորնուրք վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմից ոստիկանության Նորնուրքի բաժնի հերթապահխումբը։ Ըստ նախնական տեղեկությունների ուժասեր չկան, սակայն վնասվել են նաև տրոլեյբուսի էլեկտրալարերը։